Դեպ չեն կլինի, եթե պարզվի, որ մեր եւ Ռուսաստանի միջև կա փոխադարձ ըմբռնում, որ ղազախական ընկերությունը երկուսս համար էլ ընդունելի է։ Հայաստանի ռուսական կառավարմամբ երկաթուղին ղազախական ընկերությանը փոխանցելու հարցը օրակարգում թևածող գաղափար բնորոշեց Փաշինյանը։ Ռուսաստանի գործընկերները դեռ չեն ասել, լավ, համաձայն ենք, եկեք տենց անենք։ Ռուսաստանցի պաշտոնյաները առայժմ ասում են, թե այս հարցը որևէ երրորդ կողմի հետ քննարկման նույնիսկ չեն արել։ Դաշնության տրանսպորտի նախարարն է ռուսական լրատվամիջոցներին փոխանցել, կոնցեսիան հանձնելու շուրջ բանակցություններ չեն վարում։ Նախ մենք չենք ծրագրում որևէ մեկին կոնցեսիա տալ, եւ երկրորդ, Հայաստանի մեր գործընկերները այդ հարցերը պաշտոնական մակարդակով չեն քննարկել մեզ հետ։ Իսկ Հայաստանում այս հարցը քննարկում են նաև այլ պետությունների հետ, որոնց գործարքը կարող է հետաքրքրել։ Տեսադաշտում միայն Ղազախստանը չէ, շրջանառվում են նաև այլ պետությունների անուններ՝ Քաթար, Քուվեյթ։ Ես ինքս հանդիպում եմ տարբեր երկրների դեսպանների հետ եւ բնական է հետաքրություն, խոսակցություն դրա մասին կա։ Այլ հարցը թե վերջում ինչ որոշում կլինի։ Հայկական երկաթուղու կառավարումը երրորդ երկրին վաճառելու քննարկումները թեժացել են այս տարեսկզբից։ Թեպետ երազ կախուրիկ երկաթգիծը վերականգնելու Երևանի առաջարկը Մոսկվայից դրական արձագանքի արժանացավ, Հայաստանը այնուամենայնիվ սկսեց Ռուսաստանի հետ քննարկել նաև երկաթուղու ռուսական կառավարումը որևէ այլ պետության փոխանցելու հարցը։ Սա այն պատճառով, որ Ռուսաստանի հետ որոշ երկրներ ոչ այնքան լավ հարաբերություններ ունեն, իսկ Սյունիքի ամերիկյան ճանապարհով անցնելու է նաև երկաթգիծը, հակառուսական չբացահայտվող ուժերը չեն ուզում ճանապարհ կտրել Մոսկվայի կառավարման տակ գտնվող ենթակառուցվածքներով։ Թրիփի բանակցություններին առաջարկել էին մեր երկրի տարածքով անցնող ծրագրով շրջանցել հենց մեզ, ինչն ըստ Նիկոլ Փաշինյանի կնշանակի, որ մենք կորցնում ենք մեր ռազմավարական դիրքերն ու մրցակցային առավելությունները։ Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերների հետ եւ մենք հարցի վերաբերյալ նաեւ որոշակի ըմբռնում ենք տեսնում, ինչի համար շնորհակալ ենք, որովհետեւ ելի եմ ասում, մեր ասացի մեջ որևէ բան, որը ուղղված է Ռուսաստանի դեմ չկա։ Չնայած ըստ Փաշինյանի ռուս գործընկերներից ըմբռնում են տեսել այս հարցի վերաբերյալ։ Մոսկվայում սակայն անդրադառնալով թեմային արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը նույնիսկ տարօրինակ էր որակել երկաթուղու վերաբերյալ Երևանի մեկնաբանությունները։ Միևնույն ժամանակ անվտանգության խորհրդի քարտուղար Շոյգուի խոսքով Հայաստանի երկաթգծի համակարգը մեկ գիշերում կփլուզվի, եթե Ռուսաստանից զատ որևէ այլ պետության հանձնվի դրա կառավարումը։ Չեմ գնահատի այլ պետությունների իրավասությունները երկաթուղային տնտեսության կառավարման հարցում, բայց կարող եմ վստահաբար ասել, որ դժվար թե որևէ այլ ընկերություն կարողանա լիարժեք փոխարինել ռուսական երկաթուղային փոխադրողին, որը արդյունավետ եւ վաղուց աշխատում է Հայաստանում, ոչ ամենապարզ պայմաններում։ Հայկական երկաթգծերը Հարավկովկասյան երկաթուղու կոնցեսիոն կառավարմանը հանձնվել է 2008-ին 30 տարով եւ այս պայմանագիրը եւս 10 տարի երկարաձգելու իրավունքով։ Եվ փաստաթղթի գոյության 18-րդ տարում փորձագետներն այնքան էլ իրատեսական չեն համարում կառավարական փոփոխությունները, որքան էլ Երևանի առաջ քաշած պատճառներն օբյեկտիվ լինեն, ընդգծում են մասնագետները։ Տնտեսական կախվածությունը օրինակ վերջին տարիներին կտրուկորեն աճել է Ռուսաստանից։ Հիմա այս ստեղծված իրավիճակում նաև պետք է հաշվի առնվի, որ մոտակա արդեն ժամանակ ընտրություններ են Հայաստանի Հանրապետությունում լինելու։ Դրա համար չեմ կարծում, որ մոտակա կես տարվա ընթացքում հնարավոր լինի կառավարման երկաթուղու հանձնումը այլ երկրին, որովհետև իհարկե սա արդեն վնաս կհասցնի Ռուսաստանի Դաշնությանը եւ իրեն կարող է կտրուկ արձագանք իրենց կողմից լինի։ Երկաթուղիները պարզապես ռելսեր կամ շարժակազմ չեն, դրանք ազդեցության գծեր են քաղաքական, տնտեսական եւ երբեմն նույնիսկ անվտանգային։ Այդ պատճառով էլ ըստ մասնագետների Հայաստանի երկաթուղու կառավարման շուրջ քննարկումները դուրս են գալիս սովորական տնտեսական գործարքի շրջանակից եւ դառնում ավելի լայն տարածաշրջանային հաշվարկների մաս։ Փորձագետներն ասում են, քաղաքական զգայուն թեմա է, որի լուծումը կախված է թե Հայաստանի հաշվարկներից, թե մյուսների արձագանքից։ Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Փաշինյան-Պուտին հերթական հանդիպումից հետո հայկական կողմից կրկին հայտարարում են Ռուսաստանը բարեկամական երկիր է, ռուսական շահերին վնաս հասցնելու միտում Հայաստանի Հանրապետությունը չունի, իսկ ռուսական կողմից հայտարարում են, թե Հայաստանը կասկածի տակ է դնում երկաթուղային համագործակցության շարունակականությունը։ Ավելին, ռուսական կողմի համար հասկանալի չեն Հարավկովկասյան երկաթուղի ընկերության կոնցեսիան երրորդ կողմին փոխանցելու վերաբերյալ քննարկումները, մինչդեռ վարչապետ Փաշինյանը օբյեկտիվ պատճառներ է ներկայացնում։ Մեր խնդիրը ընդհանրապես ձևակերպված է մի նախադասության մեջ, որ Հայաստանի Հանրապետությունը այս պայմաններում իր մրցակցային պոտենցիալ առավելությունները կորցնում է։ Մեր խնդիրն է, որ Հայաստանը
իր մրցակցային պոտենցիալը ամբողջությամբ իրացնելու հնարավորություն ստանա։ Աշխարհաքաղաքական անկայուն զարգացումները ստիպում են գերտերություններին ծայրահեղ որոշումների գնալ, որոնք փոխում են տնտեսական իրավիճակը ամբողջ աշխարհում։ Նավթամթերքի շուկայում տեղի ունեցող իրադարձությունների ֆոնին Ռուսաստանը սահմանափակումներ է կիրառում բենզինի արտահանման ոլորտում։ ԵԱՏՄ անդամ երկիր է Հայաստանը ու այս որոշումը ուղիղ ազդեցություն կունենա նաև մեր երկրի վրա։ Լավ լուրն է նա, որ մենք վերջին ամիսների ընթացքում ըստ էության վերացրել ենք մենաշնորհները, որոնք լրացուցիչ գնագոյացում էին առաջացնում Հայաստանի Հանրապետությունում, եւ նաեւ այլընտրանքային շուկաներ ենք ներմուծման ստացել։ Եվ կարծում եմ, որ շատ թե քիչ Հայաստանի շուկան պատրաստ է այդ իրադարձությանը։ 2027 թվականից առողջության ապահովագրության փաթեթի շահառուների ցանկը կընդլայնվի։ Առաջարկվում է համակարգում ներառել էլեկտրոնային հարթակներով ուղևորափոխադրումներ իրականացնող անձանց, այդ թվում տաքսու վարորդներին։ Բացի այդ, նախատեսվում է, որ արդեն ապահովագրված քաղաքացիները հնարավորություն կունենան համակարգում ներառել նաև իրենց փոխկապակցված անձանց։ Մենք մեր նախընտրական ծրագրում ներառել ենք Հայաստանի ամբողջ բնակչության առողջության ապահովագրության համակարգ ներառելու մասին դրույթը եւ առողջության ապահովագրության համակարգը բնականon գործում է եւ շարունակելու է գործել։ Ընտրություններից առաջ էլ հետո էլ մանավանդ որ դա ընտրությունների հետ որևէ կապ չունի։ TRIP ծրագրի մասով էլ Փաշինյանը հույս հայտնեց, որ տարածաշրջանում ի վերջո իրավիճակը կկայունանա, խաղաղություն կհաստատվի, իսկ Հայաստանի Հանրապետության իշխանությունները շահագրգռված են րոպե առաջ TRIP ծրագիրը կյանքի կոչել։ Նախքան կպայթեր Մերձավոր Արևելքի վարոդի տակառը, հայ ու իրանցի պաշտոնյաները հանդիպումներ էին պլանավորել, համատեղ խաղաղարարական նիստեր հրավիրել։ Այն էլ Իսլամական Հանրապետության դեմ Ամերիկա-իսրայելական հարձակումը չեղարկեց բոլոր պայմանավորվածությունները։ Մեր երկրում Իսլամական Հանրապետության դեսպանը հայտարարում է. տնտեսական ենթակառուցվածքային կարևոր հարցեր պետք է քննարկման առնեին, բայց պատերազմի պատճառով Իրանի համագործակցությունը, այդ թվում Հայաստանի հետ, նախատեսված տեմպով առաջ չի գնում։ Բայց դա չի նշանակում, որ այդ ամենը մեր ուշադրության կենտրոնում չէ։ Մենք հետամուտ ենք լինելու երկկողմ օրակարգն ամբողջությամբ կյանքի կոչելուն։ Մենք հաշվի ենք առնում նաև այն հանգամանքը, որ Հայաստանում առաջիկայում սպասվում են համապետական ընտրություններ, եւ քաղաքական սեկտորի ուշադրությունն ավելի շատ կենտրոնացած է այդ գործընթացի վրա։ Դեսպանը անցնող օրերին հայ-իրանական սահմանում է եղել։ Անցակետում իրավիճակային խնդիրներ կան, նաև առանցքային հարցեր, որոնք ըստ դիվանագետի կապված են ցամաքային սահմանի որոշակի մարտահրավերների հետ։ Հայկական կողմն իր հերթին բարձրաձայնել էր մի քանի մտահոգություններ կապված նույն մարտահրավերների հետ, հետևաբար քննարկեցինք այդ հարցերը։ Մերձավոր Արևելքում ընթացող հակամարտության ծուխը տպավորություն է, թե ծածկել է նաև տարածաշրջանի թոփ ծրագիրը, Իրանի քթի տակ Մեսեդ սահմանին կառուցվելիք ամերիկյան TRIP երթուղին, որ Հայաստանի տարածքով Ադրբեջանից Նախիջևան անխոչնդոտ ճանապարհն է հարթելու։ Իսլամական Հանրապետության դեմ պատերազմի դուրս եկած Ամերիկայի հետ այժմ փաստաթղթերն է համաձայնեցնում Հայաստանը։ Առաջիկայում միջկառավարական համաձայնագիր կլինի։ Դրանից հետո կստեղծվի ընկերությունը։ Արտգործնախարար Միրզոյանն է նշել, ցանկություն կա շինարարությունը սկսել հունիսից հետո, տարվա երկրորդ կեսին, բայց դրա իրատեսականությունը դեռ պարզ չէ։ TRIP-ի ճակատագիրը կախված է անմիջականորեն ԱՄՆ-Իսրայել Իրանի դեմ պատերազմի արդյունքներից։ Եթե ԱՄՆ-Իսրայել տանդեմին հաջողվի Իրանին ծնկի բերել եւ պատերազմից դուրս գալ հաղթանակած կամ ռեժիմը փոխվի պրո-արևմտյան կամ պրո-ամերիկյան ինչ-որ ավելի շատ թեքումով ռեժիմ կամ ասենք Իրանը կնքի որոշակի կապիտուլյացիայի ակտ, որով հրաժարվի միջուկային ծրագրից։ Եթե այս երկուսը տեղի ունենան, բնականաբար TRIP-ը կգործի, որովհետեւ խանգարիչ հանգամանք այդտեղ շատ քիչ կմնա, թերևս միայն մնա Ռուսաստանի դիրքորոշումը եւ հայկական երկաթուղիների կառավարման խնդիր։ Իսկ եթե չհաջողվեց Իրանին ծնկի բերել, ուրեմն համարեք, որ TRIP-ը դա 100%-անոց կործանված փաստաթուղթ կլինի, որովհետեւ Իրանը թույլ չի տա իր սահմանների մոտ ամերիկյան ներկայություն։ Ցյունը հաշվի առնելով որ սցենարն է առավել հավանական, Իրանը ծնկի կգա, թե ծնկի կբերի իր հակառակորդներին։ Քաղաքագիտության դոկտորի պատասխանը հակիրճ է, ռուս-ուկրաինական ճակատում զարգացումներին համընթաց։ 50-50-ը ոչ մեկի հանդեպ դեռ այդպես վճռական համոզվածություն չունեմ։ Ինչքան ասենք ես
պլյուսներ եմ դնում ի օգուտ Իրանի հաղթանակի, նույնքան եւ մինուսներ կան։ Մերձավոր Արևելքի մարտական ճակատների ստվերը կարծես փոխում է նաև Երևանի կաբինետներում արված հաշվարկները։ Հայ-իրանական բանակցությունները ճանապարհային նախագծերը դիվանագիտական ակնկալիքներն ըստ մասնագետների այսօր կախված են այն նույն պայթյունավտանգ հավասարակշռությունից, որը որոշում է տարածաշրջանի օրակարգը։ Եվ մինչև փորձագետները հաշվարկում են հավանականությունները, պաշտոնական հայտարարությունները մնում են միևնույն անավարտ նախադասությամբ։ Հետագա քայլերը կախված են զարգացումներից, որոնք որևէ այլ պետության վերահսկողությունից դուրս են։ Հայաստանում աշխատանք կա, աշխատանք փնտրող կա, բայց գործազուրկների թիվն էլ մեծ է։ Ինչպես է առաջանում այս պարադոքսը։ 2026-ի մարտի 1-ի դրությամբ ըստ պաշտոնական վիճակագրության Հայաստանում աշխատանք է փնտրում 38191 քաղաքացի, որոնցից 28040-ը գործազուրկ է, 26361-ը անմրցունակ։ Սակայն գործազուրկի կարգավիճակ ունենալը դեռ չի նշանակում, որ տվյալ անձը իրոք աշխատանք է փնտրում կամ օրվա հացի խնդիր ունի։ Միասնական սոցիալական ծառայությունում գործազուրկ գրանցված քաղաքացիները օգտվում են սոցիալական որոշակի երաշխիքներից, ուստի ինչ որ առումով նրանց նաև ձեռնտու է այդպես էլ աշխատանք չգտնելը։ Մենք ներկայումս որոշում ենք կայացրել հերթով անդրադառնալ մարդկանց, այսինքն իրական նպատակը հասկանալ, իրականում ուզում են աշխատել այս մարդիկ եւ լինել մեզ մոտ, թե ոչ։ Պետության տեսլականը հետևյալն է. սոցիալական հարցերի լուծումը լինելու է զբաղվածության միջոցով։ Պետք է աշխատեն բոլորը յուրաքանչյուրն իր չափով եւ ձևով։ Պարզապես պետք է, որ գործատուն եւ գործփնտրողը գտնեն իրար։ Հաճախ նաեւ աշխատանք գտնելուն խանգարում է աշխատավարձի չափը, աշխատանքային պայմանները։ Աշխատավարձի թերհայտարարագրման դեպքեր հիմա էլ արձանագրվում են, այսինքն գործատուներն իրենց աշխատակիցներին գրանցում են մինիմալ աշխատավարձով։ Ըստ էության աշխատանքային իրավունքների ոտնահարում է քաղաքացիների եւ այլ պետական ծրագրերից օգտվելու պրոբլեմը առաջացնում իրանց մոտ։ Հիմա օրինակ նույն առողջության ապահովագրությունը 201,000-ի դեպքում աշխատում է, 150,000-ի դեպքում կամ նույնիսկ բարձր մինիմալի դեպքում չի աշխատում։ Մյուս տարվանից իհարկե կաշխատի, բայց էլի այնտեղ էլ եկամտային հարկի թաքցնելու խնդիր կա, այսինքն մենք մինչև հիմա ունենք այս խնդիրը։ Աշխատանքի պահանջարկը կախված է նաև կրթությունից ու մասնագիտական հմտություններից։ Հիմա ապրում ենք մի ժամանակահատվածում, երբ աշխարհը փոխվում է մեր աչքի առաջ ամեն րոպե, ու նման զարգացումների ընթացքում դժվար է կանխատեսել, թե այսօր ընտրած մասնագիտությունը որքանով պահանջված եւ ակտուալ կլինի օրինակ 5 տարի հետո։ Շատ երիտասարդներ հիմա ընտրում են մասնագիտություններ, որոնցով գերբեռնված է աշխատաշուկան, ու ազատ հաստիք գտնելը բավականին բարդ է։ Հակառակ խնդիրն է մեծահասակների մոտ։ Նրանց մասնագիտական հմտություններն ու հնարավորությունները հաճախ թույլ չեն տալիս կատարել այն աշխատանքը, որը օրինակ 15 տարի առաջ կիրականացնեին փայլուն ձևով։ Դինամիկա, տեմպ ու ինքնակատարելագործում է անհրաժեշտ պահանջված աշխատակից դառնալու ու այդ դերը պահպանելու համար։ Բուհական մասով էլ պետք է հնարավորինս այդ առաջարկ պահանջարկի իրար հանդիպացնելու գործում ներդրում ունենանք, բայց էլի այդ խնդիրը ունենք։ Օրինակ մեզ գալիս է կարծիքի, ասում է խնդրում եմ տվեք աշխատաշուկայում պահանջարկ ունեցող մասնագիտությունները, որպեսզի պետական պատվեր տեղադրենք, բայց այդ ինֆորմացիան մաքուր չի։ Մենք այդ իմ ասած առաջի պատճառով մենք պիտի նայենք, չէ՞, օրինակ ՊԵԿ-ի բազայում որ աշխատատեղերի վրա աճ կա եւ հետեւաբար պահանջարկ կա եւ որի վրա կա նվազում եւ հետեւաբար իդեպ նույն տեխնոլոգիական առաջընթացն է բերելու դրանից արհեստական բանականության շնորհիվ կամ պատճառով, երևի մեր դեպքում պատճառով բազմաթիվ աշխատատեղեր են վերանալու եւ մարդիկ այլևս այդ գործը չեն անելու, պիտի մարդիկ իմանան ուրիշ ինչ գործ անեն, ուստեղ մի հատ ուրիշ մեծ խնդրեմ էլ կա, քանի որ խոսքը գնաց դրան, դա նույնիսկ կանխատեսել հնարավոր չի։ Աշխատաշուկայի այս հակասական պատկերը փաստում է, խնդիրը միայն աշխատատեղերի կամ գործազուրկների թվի մեջ չէ, այլ պայմանավորված է մի շարք հանգամանքներով, երբ կրթությունը չի համընկնում պահանջարկին, երբ աշխատավարձը չի արդարացնում սպասելիքները։ Լուծումը սակայն մեկ կետում չէ, այն համակարգային է, սկսած կրթությունից ու հմտություններից մինչև գործատուի պատասխանատվություն եւ պետական քաղաքականություն։
9-րդ դասարանի գրականություն եւ Հայաստանի պատմություն ավարտական քննությունների ձևաչափում կատարված փոփոխությունները, որը վերաբերում է քննությունների էսեի ֆորմատով անցկացնելուն, ծնողների եւ երեխաների մոտ բազմաթիվ հարցեր է առաջացրել։ Նոր փոփոխություններով սովորողները ստանալու են 2 տեքստ՝ գրական ստեղծագործության եւ պատմական իրադարձությանը վերաբերող, որոնց ծանոթանալուց հետո սահմանված ժամանակում պետք է գրեն էսսեն, փորձելով մտքերը արտահայտել տեքստերի վերաբերյալ եւ դրանց միջև կապեր գտնել։ Նոր չափորոշիչը ենթադրում է ոչ միայն գիտելիքների ձևավորում, այլ նաև կարողությունների, հմտությունների, արժեքային համակարգի ձևավորման ուղղված ավելի ընդգծված եւ ծավալուն աշխատանքներ, հետեւաբար միայն օրինակ թեստերի կամ բանավոր քննության միջոցով հնարավոր չէր լինի այն ամբողջ շրջանակը, որը հանրագրության չափորոշիչն է սահմանել վերջնարդյունքների կամ կարողունակությունների տեսքով ստուգել։ Տեղացած Հորդարատ անձրևից հետո Երևանի արդեն հայտնի հատվածներով նորից մեծ լճեր են առաջացել։ Մասնավորապես դեպի Մալաթիա-Սեբաստիա գնացող ճանապարհի կամրջի տակ մեքենաները մեծ դժվարությամբ են հաղթահարում նոր առաջացած լիճը։ Մեկ այլ հատվածում լիճն այնքան խորն է, որ մեքենաները պարզապես արգելափակվում են ջրի մեջ, իսկ մնացած մեքենաները ստիպված են հետ վերադառնալ լճում չարգելափակվելու համար։ Մայրաքաղաքում սա լուրջ խցանումներ է առաջացրել։ Մի որոշ ժամանակ հետո ինքը կամ ներծծվում է, կամ գոլորշի անում է։ Այդ հիմնական իր բանը այդ փոսերի լցումը պիտի լինի։ Դե հիմա պարզապես սուրտ է, այդ առողջապահական վտանգները չկան, որտեղ չի հասցնել, ինքը մինչև եղանակը տաքանա, այս եղանակին դրա մեջ ոչ մի բակտերիա ոչ մի բան չի բազմանա։